ցուցահանդեսի ինչով է նո առանձնանում երևի նրանով որ ինքը չի սահմանափակում իր բացման օրով այսինքն շատ մեծ հավանականություն կա եթե դու գաս նպակ դու կտեսնես կամ հեղինակն կամ կուրատորն որովհետև 2 ամսով է դառնում է ոչ թե ցուցահանդես որը ոչ թե սրահ որը տրամադրում է տարածք ցուցահանդեսի համար այլ տարածք որը տրամադրում է տարածք որը տրամադրվում է աշխատանքի համար то есть լիքը process-ներ իրանք դուրս են գալիս արվեստանոցի ֆորմատից ու գալիս են նպակի տարածք այսինքն սա ստրուկտուրան ցուցահանդեսի ինքը թափանցիկ է դառնում դու կարես գաս ու տեսնես ոնց է աշխատում ցուցահանդեսը ներսից ու այդ կարևոր է ինձ թվում է մարդկանց համար ովքեր գալիս են նայելու որովհետև իրանք չեն տեսնում գործ իրանք տեսնում են process նաև Եվ ես մտածում եմ այդ ոչ միայն կարևոր է այս ցուցահանդեսի կոնտեքստում որ արվեստագետն է կարևոր այլ ընդհանրապես երբ որ ասենք արվեստի գործից ենք խոսում առանց արվեստագետի հնարավոր չի արվեստի գործի մասին խոսալ այսինքն միշտ եթե արվեստագետը չի երևում չեմ հասկանում տեղ որտեղ է արվեստի գործը արվեստը պայմանավորված է արվեստագետով առանց արվեստագետի արվեստ չի լինի Կապես հիմա է արվեստագետը շատ կարևոր որովհետև առանց արվեստագետի անհասկանալի է իդեաները չկան որտեղ էսթետիկան կարող է անverջ կրկնվել ասենք չգիտեմ ամեն ինչ նորմալիզացված մի հատ sense հարց կա նորմալիզացիայի ընդհանրապես շատ բաների պատերազմներից սկսված մինչև շատ տարօրինակ տարբեր բաների որտեղ հիմա ժամանակակից արվեստի էսթետիկայով զբաղված են բոլորը սա անում են ժամանակակից արվեստ պայմանական որ կարող ես գնալ որից այդ անգարան կտեսնես նույն տենց մինիմալ ասենք sense մա ձև կա արդեն ասում բանանը ես որ կպցնեմ պատին ասենք եթե դաժե ձեն չհանեմ ու չգամ տարածք 20 հոգի կհայտնվի որ դա կսկսի կոչվել արվեստ ինքն իրան ինքը sense արդեն ստանդարտ է որոշակի զարգացած դրա համար հա շատ կարևոր է արվեստագետը իր մտքերով իր կոնտեքստներով postmodern postmodernismի խնդիրն է death of the art հեղինակ չկա մենակ կա հենց այդ արարքան որ կարող ես ծախել ուղակի մարքեթի հետ կապված բայց այդ մեր ժամանակին հիմա շատ ավելի վտանգավոր է AI-ի պատճառով Բարև բոլորին, բարի գալուստ այլ Հայաստաններ պոդքասթին։ Ես Միլենա Աբրահամյանն եմ, ձեր համավարողներից մեկը։ Ես Թամար Շինինյանն եմ, ձեր մյուս համավարողը։ Այսօր մենք, միջև սկսելը, իհարկե ինչպես միշտ հիշացնեմ բոլորին, որ լայքեք, subscribe անեք, կոմենտներ թողեք, մեր հետ շփվեք, Եվ այդքանը։ Այսօր մենք ունենք հյուրեր, ովքեր Wild Children երիտասարդական փառատոնի կազմակերպիչներն են եւ արվեստագետները եւ այսօր ոնց որ կիսվելու ենք Ես իմ տպավորությունով եմ կիսվելու, որովհետև ես ներկա էի բացմանը եւ դրանից առաջ էլ ու շատ տպավորված եմ այս ֆեստիվալից եւ իհարկե խոսենք տարբեր հարցերի շուրջ, ինչի է հիմա սա տեղի ունենում, ինչի մասին է կոնցեպտը եւ այլն։ Ու կծանոթանանք մեր հյուրերի հետ, շատ շնորհակալ ենք Մեգի, Գրիգոր, Նարեկ Արուշանյան, որ ընդունեցիք մեր հրավերը։ Ես եմ շնորհակալ։ Սկսենք Wild Children կոնցեպտից։ Այս կոնցեպտը որտեղից է եկել, ինչպես եք որոշել այս կոնցեպտը եւ ինչ է նշանակում ու ինչ է անում կոնցեպտը Wild Children։ Okay, ես որպես իբրև թե բան կուրատոր կարող եմ մի քիչ ներկայացնել իբրև թե որտեղ ի սկզբանե չենք ուզում այդ կուրատոր բառից որպես ինստիտուցիոնալ ստանդարտ չենք ուզում օգտագործել այլ ցուցահանդեսը արվեստագետների կողմից էր արվում էլի
Ուրեմն ինչի է ոնց է ստացվել որ Wild Children-ը կպել է նախ ֆեստիվալը նփակի ֆեստիվալն է, որը 30 տարի է տեղի ունենում, որը ժամանակին կոչվել է ալտերնատիվ արվեստի փառատոն, հետո մի պահ կարճ դարձել է երիտասարդական, հետո նորից վերականգնել են ալտերնատիվը։ Ու այս տարի 30-րդ տարին էր ու առաջարկեցին մեր ընկերոջը Տիգրանին Խաչատրյան, որը հետո ներգրավեց ինձ, ես էլ մնացածին ու ասենք, այսինքն մենք իրար հետ բոլորս, ոչ թե հերթով, այլ տենց խմբակային ինչ-որ բան ստացվեց։ Ու այս վերջերս вообще այս վերջի շրջանում անընդհատ ինչ-որ կոնտեքստ կար, խումբ ձևավորելու իդեաների շուրջ, ընդհանրապես միշտ տարածքներ ունեինք ինչ-որ որ կիսում էինք եւ այլն։ Բայց ընդհանուր կոնցեպտը ձևավորվեց Wild Children-ի կոնտեքստում, որովհետեւ նաեւ այդ երիտասարդական նյուանսը կար ֆեստիվալի ու նաև այս վերջերս կարդում էինք ու բան էինք անում այդ թեմայով գալիս է Հակիմ Բեից, մի հատ փիլիսոփա, անարխիստ, պոետ, նաև որը հիմա մահացել է արդեն, բայց տենց գիրք ունի, որը կոչվում է TAZ, որի հատվածներից մեկը Wild Children-ն է, то есть TAZ-ին մի հատ գիրք է, որը այսինքն դա իր կոնցեպտն է, որը բացվում է temporary autonomous zone ժամանակավոր ինքնավար տարածք, զոնա։ Ու այդ գրքի մեջ մի հատ հատված կա, որտեղ շատ պոետիկ նկարագրություն կա Wild Children-ի պոեզիա։ Ասենց անարխիստական պոեզիա, որ կոչվում է Wild Children։ Որտեղ կարդում էինք, մեկ էլ համ TAZ-ի կոնտեքստներ մեր համար հետաքրքիր, համ մեկ է պոետիկ առումով այդ Wild Children-ը դուրներս եկավ, էլի, որ սա կարելի է շատ հեշտ կպցնել բանին երիտասարդական ֆեստիվալին ու շարունակել կառուցել դրա վրա մի ամբողջ նոր ֆեստիվալ, էլի, իսկականից ալտերնատիվ։ Սենց, կարամ ավելի նյուանսներ ասեմ, ինչ կոնտեքստում է, ինչ կոնցեպտ է։ Wild Children-ը դժվար է բացատրել, որտեղ ինքը հենց պոետիկ առումով ոնց հասկանալի է, ոնց եք պատկերացնում անարխիստական կոնտեքստում կլիներ Wild Children-ը։ Հենց երեխեքը, որոնք դեռ հղկված չեն մտել դեռ սովորական կյանքի մեջ, ասենք չեն հասկացել դեռ որ հեսա պետք է փող աշխատել էկոնոմիկա, вообще չեն ու նաև բանի առումով ընտանեկան կոնտեքստում մեծերի դեմ, սենց մի հատ այդ ամբողջ կոնտեքստերի մեջ այդ պոեզիան կար Wild Children-ի։ Ու նաև այդ TAZ-ի մասին երբ որ պատմում է, ասում է Հակիմ Բեյը ինքը ասում է որ ես չեմ հորինել կոնցեպտ, այլ ես ուղղակի ոնց որ նկատել եմ մի հատ ֆրագմենտ եւ ճիշտ անուն եմ տվել ճիշտ բանի։ Նկատի ունենալով, որ անգամ եթե ամբողջ աշխարհը լինի parking lot ու ամեն 10 րոպեն 10 մետրը մեկ լինի McDonald's, մեկը երեխաները հավաքվում են խաղալու, մտնում են գարաժների հետևը, գնում են ինչ որ զոնաներ է պետք երեխաներին։ Այս կոնտեքստում նաև ժամանակին գործ ենք մտածում, որ կոչում ենք էրոտիկ զոնաներ նաև դրանք, քաղաքի էրոտիկ զոնաները նաև։ Սենց, բայց դա ուրիշ կոնտեքստ է, որը դեռ չի երևացել ոչ միտեղ։ Հա, ու այդ առումով TAZ ձևավորելու հնարավորություն այդ կոնտեքստում բաներ էլի, շատ սիմպաթիկ էր թվում, որ կարելի է ուշադրություն դարձնել այդ TAZ-ի վրա։ Հատկապես որոշակի խմբեր ձևավորելու փորձերից հետո նկատելով այդ տենդենսը, որ անընդհատ խումբ երբ որ ձևավորում ես, մեկը ինչ որ տարօրինակ բան ոչնչացնում է դա սովորաբար, միշտ ինչ որ, ասենք, չգիտեմ, երիտասարդական երբ որ խումբ է, ինչ որ մեկի իդեոլոգիաներն ու մտքերն ու համախոհությունը փախտում են երկրորդ պլան ինչ որ պահի, ու մեկը սկսում է դառնալ դա, ասենք, party տարածք։ Հիմա այդ կոնտեքստում մեկը նկատեցի, որ վայ մեր զոնան էլ ուներ միտք օրինակ, այդ մեր շատ առանձին խմբի մասին եմ ասում, որը փորձում էր ձևավորվել ինչ-որ բանի, բայց այդ խմբի մեջ անընդհատ տենց նյուանս կա։ Ու հետո նկատեցինք, որ այդ տենդենսը կա ուրիշ խմբերի մոտ նաև, որ այդ ավտոնոմիա ստեղծելու իդեաները հիմնականում շեղվում են ինչ-որ պահի անձնական բաների պատճառով, սենց բաների պատճառով, բայց մեկ էլ շատ կարևոր է ֆիքսել այդ իդեոլոգիական հատվածը, թե ինչի շուրջ են հավաքված։ Ու temporary է, բարձվում է, որ temporary է, մեկ էլ նկատեցինք, որ temporary-ություն կա դրա մեջ, ու միշտ ինչ-որ բան խանգարում է ինչ-որ բայց, դա կլինի, չգիտեմ, կապիտալիստական կառույց որևից հետը չի, հավանաբար, շատ ժամանակ հին ավելի իդեոլոգիաներ, որոնք կարող է մեկ էլ մտնեն այդ տարածք ու ոչնչացնեն, ասենք, ինչ-որ
դրսից ինչ որ խանգարող նյուանս կա միշտ ամեն դեպքում խմբերի մեջ ու այդ կոնտեքստում ավտոնոմիայի իդեան դեռ լինելով հետաքրքիր ուշադրություն դարձրեցինք այդ էլեմենտի վրա որ TAZ գոյություն ունի որը դեռ sense tense տեղի ունենում որտեղ ինքը ասում է որ դա այդ մեկը անխափան է то есть իր տեքստի մեջ ասում է որ անգամ եթե կոպիտ ասած եթե անգամ խումբ կազմակերպեք ու անգամ եթե ինքը չի լինի TAZ-ները մեկա տեղի ունենում որովհետև մեկա երեխեքը խաղում են բակում մեկը ասենք անգամ գործի տեղը եթե երկու հոգի դուրս է գալի ծխելու մի պահ կարող է sense փոքրիկ TAZ-ի բան հայտնվի պոտենցիալ ու նաև նշենք որ եղել են քաղաքական TAZ-ներ օրինակ Չիապասում զապատիստաները հասկանում էին որպես TAZ, Temporary Autonomous Zone, Madagascar-ում են եղել, David Graeber-ն ա գրում դրա մասին։ Այո, ու նաև հետաքրքրություն կա, նաև կապեր հաստատել, տպերի հետ ինչ-որ ընդհանուր կապեր գտնել, տեսնել որտեղ ոնց է, ինչ է։ Օրինակ վաղը ունենք Իտալիայից այդ Manifesto Brutali կոնտեքստում հյուրեր, որոնք գալու են, որոնք այդպես anti-psychiatry կոնտեքստում նա խումբ ունեն, որ բարբերաբար արվեստով են զբաղվում, արդեն կարծեմ 2-3 տարի է եւ ինչ-որ տենց խմբից մարդիկ ունենք, որ գալու են ու այդպես ինչ-որ հանդիպում են կազմակերպելու իրանց հետ, էլի, տեսնենք ինչ է։ Wild Children-ի կոնտեքստում, ու նաեւ մի հատ էլ նյուանս, որ ինչ-որ կարևոր որ չլինի կուրատոր, որովհետև մենք ուզում ենք իսկապես գտնել հնարավորինս հետաքրքրված համախոհների կամ ասենք համախոհության պոտենցիալ ունեցող մարդկանց ներգրավել։ Դրա համար ինքը սովորական, ասենք, բանի պես չանցավ open call չէր։ Նես չի որ open call ենք հայտարարել եւ ինչ որ մարդիկ նկարներ են ուղարկում իրանց գործերը, երիտասարդներ եւ մենք ուղակի ասում ենք, ասենք ես նստած եմ, ասում եմ, սա շատ լավ ճաշակով գործ է, անցավ։ Սա ինչ վատ գործ է, չանցավ։ Որովհետեւ այդ ֆրագմենտը չլինի, մտածում ենք իսկականից հանդիպումներ անել, որտեղ ասենք ճաշակի հարց չի կամ սիրունի ու գեշի հարց չի, այլ ինչ որ տեսակի գաղափարների ու հետաքրքրությունների բաներ կան, էլի։ Այդտենց, այս մոտավորապես այսպես մի հատ բան, կոնտեքստ եթե երեխեքը ինձ բան անեն, լրացնեն։ Հա, ես կուզեմ քեզ լրացնեմ, դե համ կասեմ, որ դա վերաբերմունքի նման ոնց արեցինք այդ մեթոդը, որ լինի, այսինքն ինչ վերաբերմունք ունես ցուցահանդեսի, արվեստի եւ խնդիրների նկատմամբ դրանից ելնելով, համ էլ կուզեմ անպայման ավելացնեմ, որ նաեւ արկա էր Բարիս Կարգալիցկիի, որը ռուս սոցիոլոգ է եւ հիմա բանտում է եւ նաեւ փիլիսոփա եւ գրող է, որը շատ հետաքրքիր էր այդ կոնտեքստում 2008 թվականից հետո ռեցեսիայից հետո թե ոնց է մեկ էլ շիֆտը տեղի ունենում եւ ոնց է ամեն ինչ հիպերկապիտալիստական իրողության մեջ հայտնվում եւ կրիզիսի մեջ եւ այդ կրիզիսից հետո ոչ թե օրինակ ցուցահանդես են կարել նփակում 90-ականներից հետո ոնց է սովետական միությունը փլվել եւ դրանից հետո ոնց ենք անում այդ ցուցահանդեսը, այլ վերցրել ենք ելման կետը 2008-ի կրիզիսից։ Եվ ինձ թվում է, հա, ասա Գրիգոր։ Ասա, չէ։ Չէ, ասա։ Նաև թե ոնց ենք հայտնվել դեպրեսիայի շրջանում։ Այո։ Թե ոնց է հայտնվել հատենց համատարած դեպրեսիան։ Ու այդ մեր տեքստի մեջ շատ հավես մի հատ պահ կա, որ ցիտում է Կագարլիցկին, ասում է ուղիղ բառերով չեմ հիշի, բայց ասում է այլևս ռեպրեսիա չկա, արդեն կա դեպրեսիա։ Ստաբիլ արդեն էլի, այսինքն ռեպրեսիան արդեն հին մեթոդ է, դեպրեսիա կա, որը շատ ավելի ուժեղ է ու համատարած։ Որին հետո կպնում է նաև օրինակ մի հատ իվենթ ունեինք, որ Մարկ Ֆիշերից որ տենց լրիվ սուպեր համաձայն չեմ հետո օրինակ, բայց մեկը մի հատ հատված երաժշտության կոնտեքստում շատ լավ համընկնում էր այդ Ֆիշերի դեպրեսիայի կոնտեքստի հետ, էլի ու տենց իվենթ ունենք ghostwriter-ների երաժշտական առումով, որ շատ լավ գտնում էր Մարկ Ֆիշերի սիրո նկատմամբ, այդ անգլիական drum and bass-ի ու սենց երաժշտության, որ տենց մի հատ երաժշտական իվենթ էլ արեցինք, էլի ուզում ասեմ այդ դեպրեսիայի նյուանսը այդտեղ էլ կար ու սենց բարբերաբար ինչ-որ իվենթներ էլ կան, էլի դեռ ընթացքում է ցուցահանդեսը, որովհետև Եվ այդ դեպրեսիան որպես շատ ակտուալ հարց մեր հասակակիցների համար առավել եւս, չնայած չեմ կարծում որ դա մենակ կապված է մեր հասակակիցների հետ,
բայց տվյալ բակայում ինչ տեսնում ենք, it's թվում է ամեն տեղ այդ դեպրեսիան, ու այդ շատ լավ լրացրեց այդ կոնտեքստը ցուցահանդեսի, որտեղ արվեստը ամեն դեպքում հնարավորություն է ստեղծում, որ մենք ինչ-որ մի բան անենք եւ դեպրեսիայի դեմ պայքարենք դրա միջոցով եւ միասին լինենք։ Եվ ինձ թվում է այդ կոնտեքստում էլ էր նաեւ ցուցահանդեսը։ Թեզին սուպեր լուծում է, որովհետեւ եթե մենք պերմանենտ ոնց որ PAZ չենք կարողանում ստեղծել, permanent autonomous zone, գոնե թեզիներ տեղ են ունենում։ Բայց այսքան ոչ ոք դեմ չի permanent-ին, էլի։ Ուղղակի հնարավորության հարց է։ Բոլորս փորձում ենք նպաստենք դրան, իհարկե։ Ավելի շատ թեզին որպես էսթետիկայի մեթոդ, որպեսզի փորձենք մտածենք այդ permanent autonomous zone-ի մասին, որպես attractive ձև, թե ոնց կարա ասենք լինի եւ ոգևորի։ Որտեղ նաեւ հա Չէ, ասում եմ, որտեղ նաև այդ temporary մեջ ինչ որ մի բան կա, որ չի վանում, այլ էքսպերիմենտի էլեմենտը ավելի շատ է, երբ որ ինչ որ մի բան temporary է, եւ դրա մեջ attractive-ությունն եմ ես նկատում, եւ ինձ թվում է դա օգնում։ Permanent-ը ոնց որ sense կանգնած բան ինձ համար լինի, ճիշտ ասած, ոնց որ ոչ մի բանը permanent չի, դա իլյուզիա է, իսկ temporary-ն ոնց որ ինչ որ շարժում է։ Depression-ն է permanent։ Այո։ Ոչ շարժող։ Այո, նաև մի բան էլ կավելացնեմ, temporary autonomous zone ինչ պոտենցիալ, որս նկատեցի ինչ պոտենցիալ ունի։ Այսքանի որ հարիթի հետ ենք խոսում նաև եւ այլն։ Ուրեմն եթե անընդհատ հիմնվենք լոգիկայի առումով, գիտելիքի առումով համախոհության վրա, շատ դժվար է, որովհետեւ հնարավոր է գտնել, ասենք 2-3 հոգի ու վերջ։ Որովհետեւ օրինակ ես շատ չեմ կարդացել շատ բաներ։ Ես ագին ինտուիտիվ մարդ եմ այս առումով, էլի։ Շատ տեքստեր ես լսել եմ ընկերներից, տեղից եւ այլն։ Ու կան ընդհանուր, բայց ես ունեմ ընկերներ, որ ասած մեկի վայ համախոհության պոտենցիալ կա, բայց ինքը չի ձևավորվել ինֆորմատիվ գրքեր կարդալու, sense բաների վրա։ Temporary autonomous zone-ը մի տեսակ հնարավորություն է տալի ավելի լայն նայելու, ոչ թե ասենք շատ գիտելիքներով մարդկանց կոնտեքստում, այլ մեկ էլ կարող է տեսնել ուրիշ պոտենցիալ, որտեղ կարող է լինի ինչ որ տեսակի վայրիություն։ Որովհետև այդ վայրիության մեջ էլ կա ասենց պոտենցիալ, որը շատ հեշտ կարա գնա որ կողմ ասես, չես հասկանա։ Դեռ, բայց այդ պոտենցիալը նկատել ու գրավել իրան թեզի մեջ շատ իմ համար սիմպաթիկ է թվում, էլի։ Որովհետև այդ եմ ասում, եթե մենք հիմնվենք գիտելիքային, ասենք համախոհության վրա, շատ դժվար է, ինձ թվում է լիքը մարդ գիտակցում է ինչ ձևի աշխարհում ապրում, բայց մի տեսակ չի ձևավորում, որ հանձնվածություն կա առօրեականության հետ կապված փոխաշխատելու process-ների ու խնդիրների մեջ ու общем sense ու մեկ էլ թեզիում ոնց որ կարող են բոլորը հայտնվել թեզին հնարավորություն է տալի լրիվ անկապ մարդու փողոցում հասնելուց հանկարծակի հայտնվել այդտեղ ու այդտեղ կա պոտենցիալ որ ինչ որ բան կարող է տեղի ունենալ իսկ երբ որ փակ է ու ստաբիլ է ոնց որ ամեն մեկը քննություն պետք է անցնի որ դու հասկանաս որ ինքը արդյոք լրիվ համախոհ է չէ Իսկ թեզին մեկ էլ կարող է հոп կորի ու նույն ձև կարա այդ մարդը կորի ու հետո կերևա այդ մարդը օրինակ մնում է թե չի մնում եւ այլն ինչ որ sense այդ նոր եմ նկատել իմ ջալոս ցուցահանդեսը բացվել է հանցել է ու հիմա նաեւ դա կարող է լրացնել ինչ որ տեսակի աֆեկտի հարցը թե ինչ աֆեկտ ունի sense մի հատ նյուանս կա որ սկսել եմ նկատել էլի բայց ինձ այդ պահը շատ հետաքրքիր է այդ սկսել ոչ հետ սովետական տարիներից ու արվեստը Հայաստանում հետ սովետական, որովհետև էդ էլա շատ անշարժող պերմանենտ ինչ որ բան, չէ, ասենք այդ հետ սովետական երկիրները ինչ որ պերմանենտ ստացվում է, որ իրանք հետ սովետական են ու այդենց ժամանակը անցնում է ու չի անցնում միշտ այդ վիճակում է ինքը հայտնվում ու այդ սկսել ոչ հետ սովետական 90-ականներից, բայց սկսել 2008-ից ոչ թե փոխում է հենց այդ վիճակը Հայաստանի, ասենք հայացքը Հայաստանի վրա ու նաև հետ սովետական աշխարհի վրա, բայց նաև մտցնում է այդ տարածքը ինչ որ ավելի գլոբալ համաշխարհային տարածքի մեջ, որտեղ ինչ որ ընդհանուր տնտեսական, քաղաքական, սոցիալական բաներ ունի Հայաստանը
այլ երկրների ու աշխարհի հետ, որ մենք շատ հաճախ այդ չի տեսնվում ու Հայաստանը գտնվում է ինչ որ կամ հետ սովետական կամ հետ ցեղասպանական տարածքում ու այդ իր վիճակն է պերմանենտ Եվ այդ կոնտեքստում լրիվ բան է լինում, այսինքն հետ սովետական միջավայրը այլևս չես կարող անվանել հետ սովետական, որովհետև արդեն ինքը դարել է համաշխարհային կապիտալի եւ համաշխարհային քաղաքականության, որը ուղղակի հայտնվել է այս տարածքում եւ այդ տվյալ պարագայում հետ սովետական օգտագործում են NGO-ները ինչ կոնտեքստում, որպեսզի ջնջեն որոշակի պատմություն եւ ջնջեն որոշակի բաներ, ասենք ես այդ նկատել էի այն ժամանակ բանի քվիր հարցերի կոնտեքստում, միասեռական հարցերի կոնտեքստում եւ ֆեմինիստական հարցերի կոնտեքստում, որ բոլոր NGO-ները անխտիր գրում են հետ սովետական երկրներում այսպիսի բաներ եւ թվում է թե որ կնոջ հարցեր չի եղել մինչեւ սովետական միության փլուզումը եւ դրանից հետո ներուծել են NGO-ները կամ ֆեմինիստական կամ քվիր հարցեր եւ մեծ ռեցեսիան որպես կապիտալիստական կրիզիս եւ նեոլիբերալ աշխարհի կրիզիս ինձ թվում է միացնում է այսինքն այդ ամբողջ կոնտեքստը որտեվ ցուցահանդեսը մենակ տեղում չի տեղի ունենում այսինքն այդ կոնտեքստը որ նեոլիբերալիզմը ամենտեղ է եւ դրա հետ կապված մենք անարդարություն ենք նկատում եւ այդ անարդարության մեջ փորձում ենք ռեզիստանս ունենալ եւ արվեստը օգտագործում ենք որպես մեթոդ այդ ռեզիստանսի ինձ թվում է մենակ տենց էլ կարող էր լինել այսինքն չէր կարող լինել այդ սովետական կոնտեքստից որ սկսել եւ ինձ թվում է շատ լավ այդ իդեաների հետ կապված կագալիցկու թեզի հետ կապված որ նարեկա խոսում է որ դեպրեսիան է այդ նեոլիբերալ որ ոչ մի բան փոխվող չի եւ այլն ու այլընտրանքը բացակայում է տեղ ու այս հիանալի տարբերակ էր այդ ընտրանքային այդ ցուցահանդեսի այդ ֆեստիվալի կոնտեքստում ցույց տալ իսկական այլընտրանքային ձևերը որը ոչ կապիտալիստական են այդ առումով իսկական այլընտրանքային ձևերը այդ հիմքում ընկած է ինչպես միջավայր ձևավորել, որը կլինի ոչ կապիտալիստական, որտեղ չլինի այդ շահագործումը, որտեղ ընկերությամբ պայմանավորված սոլիդարություն կա ու այդ թեզին այդ դեպրեսիայից հնարավորություն տալի որ դուրս գաս, որտեղ ինքը չես կարա իրան կառավարես կամ ղեկավարես ինքը անկախ դրանից միշտ ինչ որ միտեղ Գրիգորի ասածով լինելու է այդ առումով հետո այն իմաստով թե ինչ ցուցահանդեսներ կան ընդհանրապես քաղաքում հիմա կամ դուրս Երևանից կամ Հայաստանից բոլորը անդադ այդ այլընտրանքային եւ այլն ժամանակակից արվեստը մանավանդ շատ է օգտագործվում բայց միշտ մնում է այդ կապիտալիստական այդ համակարգի հետ կապված լինելով այդ նեոլիբերալ համակարգի հետ կապված լինելով ու ժամանակից արվեստի հետ կապված պատկերացումը ձևավորվում է կցված նեոլիբերալ ինչ որ համակարգի Այսի շատ լավ ստացվեց, որ սենց ցուցահանդես կարացինք անենք, որ ցույց տանք, որ հնարավոր է ոչ կապիտալիստական իդեաներով ցուցահանդես անելու, որտեղ երիտասարդները բոլոր տեղերում իրանց այս կողմ են կողմ հրավիրում են ու բոլոր ցուցահանդեսները կապված են ինչ-որ NGO-ների կամ ինչ-որ նախագծերի ծրագրերի հետ, որոնք կցված են այդ նեոլիբերալ սիստեմի հետ Մեկ էլ ես ուզում եմ ավելացնեմ, չգիտեմ, կարող է Գրիգորը խոսել է դրա մասին, ես մի պահ անջատվեցի, չլսեցի մի կտոր, բայց ինձ թվում է այստեղ նաև կարևոր է ձևը ոնց է դուք կուրատորությունը արել, որտեվ այս սաղ ցուցահանդեսի իդեան է, որ կուրատոր չկա ու արվեստագետը մասնակցում է, որովհետև ինքը ուզում է, ոչ թե որովհետև իրան ընտրել են ու այդ էլ է ինձ թվում է բավական նոնկոնֆորմիստական ու կարևոր քայլ մանավանդ թեզի կոնտեքստի մեջ, որովհետև ինքը արդեն պարադոքսալ է դարձնում քո
հաստատումը մասնակցության ինչ որ ուրիշ արվեստագետի կողմից, այսինքն արվեստը առհասարակ արդեն դառնում է սուբյեկտիվ։ Իսկ այս ցուցահանդեսի շրջանակներում դու մասնակցում ես, որովհետև քեզ հետաքրքրեց թեման ու դու ուզում ես մասնակցես ու դու գալիս ես ու դու անում ես գործ, այսինքն դու ես ջանք գործադրում ու իմ համար շատ հետաքրքիր է ձևը հենց կազմակերպչական, որովհետև ես ամեն դեպս մինչև այդ չեմ հանդիպել ինչ-որ ցուցահանդեսի, որտեղ հայտը բացակայում է որպես այդպեսին ու ուղղակի դու եթե քեզ հետաքրքիր է դու գալիս ես ու ինձ թվում է դա երևի Գրիգորը նարեկ ավելի շուտ կասեն, բայց ինձ թվում է դրա արդյունքում ոնց որ ավելի քիչ մարդ է գալիս, քան եթե իրանք ընտրվեին, այդ չգիտեմ, մի քիչ պարադոքսալ է, բայց ինձ թվում է այդտենց է, որովհետև դու ավելի շատ ջանք ես գործադրում ու դու իրոք պետք է ուզենաս մասնակցես, որ գնաս ու մասնակցես։ Ոչ թե ուղարկես հայտ ու ասես դե տիպը, չգիտեմ, ինձ ընտրեցին կամ ինձ չընտրեցին։ Դու քո վրայից հանում ես այդ պատասխանատվությունը, այս ցուցահանդեսի կոնտեքստում այդ չկա։ Այդ process-ի մասին կարող ենք մի քիչ խոսալ, ոնց եք կազմակերպել, ինչ process-ով եք կազմակերպել։ Ես մի փոքր բան ավելացնեմ Մեգի ասածին, որ ինձ թվում է դա հակառակն է, այսինքն ոչ թե ջանք ավելի շատ ես գործադրում մասնակցելու համար, այլ հակառակը, ուղղակի քո հետաքրքրություններն են առկա, այսինքն դու application չես գրում, այդ բյուրոկրատիայի մեջով չես անցնում հայտնվելու համար, այլ ինչա քեզ հետաքրքիր եւ ինչա ինձ հետաքրքիր եւ այդ պայմաններում ենք հայտնվում նույն տարածքում, այսինքն աշխատանքը ըստ երևույթին, որը այն կողմը արվեստից ու մեր իսկական գործից բացակայում է տվյալ պարագայում։ Մի քիչ բան նկատի ունի, ես նկատի ունեի աշխատանք ցանկության առումով։ Այդ process-ի հետ կապված, ասեմ որ շատ դժվար է իրականում, որովհետև ինչ որ պահ կա, որ անկեղծ ասած մեկը ինչ որ մարդիկ հայտնվում են, ովքեր անկախ ամեն ինչից մեկը կմասնակցեն որից է բանի։ Բայց դու շատ ակնհայտ գիտես, որ սա այն համախոհությունը չի, որի պատճառով մենք ստեղծում ենք այս դժվարությունը, կոպիտ ասած, պայմանական դժվարությունը, ոչ application-ալ լրացման, էլի։ Ու ինչ որ պահ հնարավորություն կար, sense, ասենք, այսինքն մեկը ինչ որ բան պետք է մերժես ինչ որ պահի։ Բայց այդ մերժելը ոչ թե մերժվում է, որ տիպա դու չես մասնակցում, այլ մենք հասկացանք, որ մեծ հաշվով ինչ է ընդհանրապես մասնակցությունը։ Մասնակցությունը մեծ հաշվով այդ բանը չի, դանի նշանը չի, որ ես եկա կախեցի, էքսպոզիցիային մասնակցեցի, դա չէ։ Ու այդտեղից կար նաև այդ իդեան, որ ցուցահանդեսը նախ 2 ամիս տևելու է ցուցահանդեսը, ոչ թե մենակ բացումն է ցուցահանդեսը։ Տևել, ես ենթադրում եմ, որ տեղի ունենում խոսակցություններ, իվենտներ, մենք ընդեղ ենք նաև իսկապես ֆիզիկապես բարբերաբար ընդեղ ենք։ Ու այդ խոսակցություն ունենալը ավելի կարևոր էր, քան այդ պահին որևիցե մեկի, ասենք, մասնակցությունը որպես exposition-ի մաս։ Դրա համար ում էլ որ եթե ինչ որ տպավորություն կար, որ մերժել ենք, ոչ թե մերժել ենք այդ կոնտեքստում, այլ ասել ենք, որ okay, exposition-ը մոտավորապես արդեն մեր համար պարզ է, եւ այդ առումով էլ չենք նայում նոր exposition-ի հարց չկա։ Բայց ահավոր հետարքիա բաց լինել են առումով, որ իհարկե եկեք խոսակցությանը։ Ու այդտեղ կար մի հատ դժվարություն, որ հատենց պետք է խոսալ ամեն դեպքում մարդկանց հետ։ Բայց դե չալարելով, հանդիպելով, ասենք, բացատրելով, ալրիվ անկեղծ իսկապես թե ոնց է տեղի ունեցել, էլի։ Ոչ թե գնել բյուրոկրատիայի մեջ ասել, չէ, դու չանցար ու ասենք loser-ի լոգիկայի մեջ հայտնվի ինքը, ինչ որ մեկը winner-ը, ինչ որ մեկը չէ, հանկարծ որ չլինի, էլի։ Իսկապես մեկ էլ այդ իդեաների հարցը առաջ բերելով, բանից ելնելով, կոնտեքստից ելնելով, անընդհատ հիմնական բանը այն է, որ վերադառնալ կոնտեքստին, հիշել ինչ կոնտեքստում ենք, չմոռանալ ինչ կոնտեքստում ամեն ինչ, sense։ Որտեղ կային մարդիկ, որ եկան, լսեցին, sense հասկացան, բան ու հետո չհայտնվեցին։ Ու անգամ նայած կներես, բացի նայած որ չհայտնվեցին որպես մասնակից, նաև չկան որպես հետաքրքրված մարդ, որ ուզում է նայի այդ ինչ է։ Անգամ չկար այդ նյուանսը, որ ես տեսնեմ այդ ինչ եմ անցել, հետո մեն ընտրել, որ ինչ չեն ընտրել։ Անգամ այդ առումով չկային, էլի։ Այսինքն ինքը ինչ որ առումով բնական ֆիլտրացիա բառը չեմ ուզում օգտագործեմ, բայց հասկանում եք ինչ նկատի ունեմ։ Մեխանիկորեն ով որ հետաքրքրված էր հայտնվում էր, ով որ ոչ։ Ու ով որ չէր նեղացել, որ իրան չեն ընտրել, մեծ սիրով էլի եկել է ու շատ լավ հասկացել է բան մեջ, բայց մենք սկզբանե չենք ուզում ընտրել, էլի։ Sense, ինչ որ դժվար process էր, ագին
շատ դժվար է կրկնել, օրինակ ես չգիտեմ, հնարավոր կլինի կրկնել թե չէ, ինքը այդ առումով ալտերնատիվ էր նաև։ Ու դա էլ մեր պրինցիպներից մեկն էր, որ օքեյ, եթե ցուցահանդեսը կոչվում է ալտերնատիվ, սկսենք ընտրման մեթոդից արդեն, այդ դրա ալտերնատիվը ո՞նց է։ Դրա համար, ասենք, ամենասկզբում ցուցահանդեսի open call-ի ժամանակ կար նաև ենթավերնագիր, որը կոչվում էր opposition։ Opposition-ը այս դեպքում ոնց որ վերաիմաստավորում էր հենց ալտերնատիվ իմաստը, որտեղ opposition-ն ու ալտերնատիվը իրար вообще-то հոմանիշներ են նաև ինչ որ առումով։ Ու opposition-ի վրա էլ ուշադրություն կար դարձված, որ opposition ոչ թե ով որ կառավարություն է ու ով որ կառավարություն չի, բայց ուզում է դառնա կառավարություն, դա չի opposition-ը։ Opposition-ը ոնց որ Նարեկն էր ցիտել բանին, ինչ անունը, Զապատիստաների ոնց է տեքստը կհիշես։ Մարկոսին, Այո, Մարկոսին։ Կարամ կարդամ։ Давай. To start with, I ask you not to confuse resistance with political opposition. Is not made to govern, but to resist. Այդ իմ գործն է հանդեսի կոնտեքստում եւ ինձ թվում է շատ կարևոր է դա նշել հենց այս ժամանակ, որտեղ մի ամսից ընտրություններ հիմա ունենք։ Եվ ու ցույց տալ, որ ոչ թե opposition գավան Հայաստանի կառավարությունը ով կդառնայի կոնտեքստում, այլ իրական opposition-ը ստեղա ու անկեղծ ասած ով էլ որ ընտրվի այդ opposition-ը մնալու է opposition։ Որովհետեւ իր խնդիրը կառավարություն գրավելը չի մի տեսակ, ուրիշ բան է։ Եթե կարողանամ ճիշտ բացատրել, էլի։ Որտեվ opposition-ը resistance է անում, այսինքն opposition-ը մարտիկ են, ոչ թե opposition-ը կառավարական մարմին է, որը պետք է հաջորդի ներկային կամ չհաջորդի ներկային։ Opposition-ը մարտիկ են, այսինքն resistance-ն է։ Եվ կառավարելու համար չի ինքը երբեք, այլ դեմ է հենց կառավարելուն եւ կառավարվելուն։ Ասենք տարօրինակ իդեա է, էլի, որ ինչ որ մեկին ինչ որ մեկը քեզ կառավարի եւ այդ կոնտեքստում դրա նկատմամբ ռեզիստանսը ինձ թվում է ակտուալ է եւ այդ մեթոդը ես որ ուզում եի ավելացնել որպես ալտերնատիվ ինձ թվում է հա ասենք ձևա փոխելու այդ տրադիցիոնալ մեթոդը open call-ի Ես նաև կարող եմ իմ տպավորությունով կիսվեմ, թե ոնց է այդ մեթոդը open call-ի փոխարեն որ մարդկանց է հրավիրել, այդ տարածք, որտեղ որ ֆեստիվալը տեղի անենում, ցուցահանդեսը տեղի անենում, ու ես իմ համար շատ կարևոր է մարմինները, որ տարածքում են եւ ինչ են անում, ոնց են լինում, ու հետաքրքիր էր տեսնել այդքան մարդ այդ տարածքում ու ոնց որ զգացողություն կար, հա, միջև ֆեստիվալը սկսելը այդ առաջին պահը, այնց տպավորություն կար, որ ինչ որ բան է տեղի ունենում արդեն, ինչ որ բան սկսում է, ինչ որ բան սկսած է կամ ոնց որ դրա մեջ կա շարժում էլի, որովհետև չի կարա դա լինի, չէին կարա այդ ոնց որ այդ մարմինները այդ տարածքում հավաքվեին, եթե այդ տարածք ոնց որ այդ եթե ոնց որ ինչ որ պատմություն չլներ, հա, որը կապում է մարդկանց նախ իրար, կապում է մարդկանց այդ տարածքին եւ այլն։ Ու նաեւ այդ պահից հետո կապում է այն պահին, երբ որ բացումն է ֆեստիվալի եւ դրանից հետո մի ամիսա թե 2 ամիսա արդեն մոռացել եմ, բայց 2 ամսվա տեղ ունեցող այդ տարածքը շարունակում է ոնց որ լինել, ձևավորվել ու իմ համար շատ տպավորիչ էր գալ բացմանը, տեսնել ոնց որ դրանից առաջին կետը, որտեղ որ հավաքվել էին մարդիկ եւ նորից տեսնել այն կետը, երբ որ էլի հավաքված են մարդիկ։ Իհարկե ոչ միշտ են այդքան շատ մարմիններ է տարածքում հայտնվում, բայց շատ հետաքրքիր էր իմ համար այդ պահը ու նաև տեսնել թե այդ պահից հետո միջև այն պահը երբ որ բացումներ ինչ փոխվեց, հա, ու ոնց շարունակեց շարժվել ամեն ինչ։
Եթե կոնտեքստից ենք խոսում, ես հիմա իմ տպավորություններով եմ կիսվում, աֆեկտին ենք անցնում, եթե կարելի է, ու կարող եք դուք էլ ոնց որ խոսեք ձեր, չնայած դուք ավելի եք մեջը երևի որպես կազմակերպիչներ եւ արվեստագետներ, որ ձեր գործերը կան այնտեղ նաեւ, բայց ես որպես մարդ, որ ավելի շատ ոնց որ ներկա էի գտնվում եւ նաեւ ես իմ կյանքում այդքան ժամանակ չեմ տրամադրել մտնել ցուցահանդես եւ ամբողջ ոնց որ sense նայել ու խորանալ, հա, ես ամեն ինչը զրեցի, լսեցի, նայեցի 2.5 ժամ ես այդ տարածքում կենտրոնացած, ասենք այնտեղ մարդիկ շատ ավելի շփվում էին կամ չգիտեմ, ոնց որ համ կար գործերը, համ կար շփումը, համ կար լիքը բան, հա, ես շատ կենտրոնացած ամեն ինչի ոնց որ sense նայել եմ եւ իմ համար շատ հետաքրքիր էր ու ես շատ տպավորված էի, հախի եմ ասում կոնտեքստ, որովհետև իմ համար շատ կարևոր է, որ այս ֆեստիվալը տեղի ունենում հիմա երբ որ խոսեցինք, ոնց որ ուզում եմ բերենք էլի դնենք այն ինչ որ սա կա եւ սա լինում է, այն կոնտեքստին ինչի մասին խոսեցինք, հա, այդ 2008 թվականի այդ կրիզիսից հետո, չգիտեմ, այդ դեպրեսիան եւ ինչքան բարդ է իրականում ոնց որ շարժվել, ինչ որ մի բան ժամանակավոր միգուցե ինչ որ նույնիսկ թողնել որ լինի շարժում, ոնց ասեմ, ինչ որ մի բան որ շարժվի, միանգամից խորտակես կամ ճնշես կամ չգիտեմ, իրան փակես եւ այլն, դա շատ մեծ ջանք է պահանջում եւ միգուցե դրանով է պայմանավորված այն ջանքը, որի մասին խոսում եք, որ մարդով մասնակցում է, ջանք է թափում, որ մասնակցի, դրա համար ես հասկանում եմ Մեգին խիա տենց ոնց որ ներկայացնում, չնայած համաձայն եմ Նարեկ քո հետ, որ հետաքրքրությունն է ոնց որ քեզ բերում դեպի դա, բայց ախր այնքան շատ բան կա, որ կարա անընդհատ շեղի մեզ բոլորիս, հա, անընդհատ, դրա համար մի հատ ջանք կա, որ հեղափոխական ջանք է, որ դու անդադ քեզ հետ բերես, անդադ հետ բերես քեզ, եւ դա շարժում է պահանջում մեզանից։ Սենց իմ տպավորություններով եմ կիսվում։ Կարամ քեզ մի բան ասեմ այդ ջանքի հետ կապված, որ ես մտածում եմ, հա, հասկանում եմ ինչ ես ուզում ասես, բայց այդ ջանքը ինձ թվում է օրինակ արվեստի կոնտեքստում չի, այլ դու կարող ես օրինակ ջանք գործադրել, չլինել ուրիշ տեղ, որպեսզի լինես այնտեղ, որտեղ ջանք չկա, որը joy-ի հետ է կապված, հաճույքի, որը արվեստն է։ Այդ կոնտեքստում եմ ես հասկանում ոնց կարող ես ցուցահանդես անել, որ ասում եմ ջանք չկա։ Ուրիշ տեղ աշխատանք իհարկե կա, եւ հասենք որ աշխատանքի չեմ գնում եւ գալիս եմ ցուցահանդեսի իվենտին, դա ջանքա աշխատանքի չգնալու կոնտեքստում, բայց իմ հետաքրքրությունների համար որտեղ որ ջանքը բացակայում է, այդ կոնտեքստում եմ ես ասում որ ջանք չկա։ Ինձ թվում է Մեգին էլ երևի այդ կոնտեքստում իմ հետ համաձայն կլինի կամ չգիտեմ, բայց չգիտեմ, կուզես ինչ-որ բան։ Հա, ինձ թվում է ես կավելացնեմ, ես համաձայն եմ քո հետ, բայց ինձ թվում է ստեղ մի հատ sense հարց էլ կա, որ ցանկացած գործ, որը դու անելուց ջանք չես գործադրում, ինքը ավտոմատ արդեն դառնում է մի քիչ ավելի վատը, քան եթե դու ավելի քո վրա աշխատեիր ու ավելի ջանք դնեիր։ То есть օրինակ նույն իդեաների տեսանկյունից արվեստի համար, օրինակ, չգիտեմ, իմ մոտ երբեք իմ առաջի իդեան ինքը աշխատող չի։ Երբեք։ Ինքը միշտ տաքսիբե միտք է, որը հետո տրանսֆորմացվում է ջանք դնելու շնորհիվ տրանսֆորմացվում է ինչ որ իր ավելի լավ տարբերակին։ Դրա համար ես համաձայն եմ, որ ջանք չկա այն առումով, որ դու գնում ես ինչ որ տեղ, որը քեզ հաճույք է պատճառում, բայց այդ հաճույք պատճառող տեղն էլ դու պետք է ջանք գործադրես, որ դու հասնես այն ռեզուլտատի, որով դու գող կլինես իտոգում։ Դու մի քիչ դրա հետ չէիր ինձ թվում է, բայց մի քիչ ուրիշ դաշտ բերեցի քո ասածը, բայց չնա։ Հա, չէ, հասկանում եմ ինչ ես ասում, բայց ամեն դեպքում կարծում եմ, որ այդ հաճույք է, ոչ թե ջանք, Հա, չէ, միանշանակ պրոցեսը, որ ինչ որ պրոցեսի մեջ ես մտածում ես սենս լինի, այս գույնը լինի, այս գույնը չլինի, այդ արվեստի հարցերը, ֆորմալ հարցերը եւ մյուս հարցերը, ինձ թվում է ավելի շատ հաճույքի հետ կապ ունեն, քան ջանքի։ Բայց հա, աշխատանք է ամեն դեպքում դու աշխատանքը չի։ Հա, այդ կոչվում է օտարված աշխատանք։ այո։
որը շատ համատարած է հիմա, ես կարծում եմ, եւ դա այդ դեպրեսիան առաջացնող դաժանություններից մեկն է, որ այդ կոնտեքստում նաեւ ասենք իմ հասակակիցների կամ ոչ միայն իմ հասակակիցների ընդհանրապես ցուցահանդես անելը ինձ թվում էր որպես ալտերնատիվ անհրաժեշտություն էր, որտեվ ուր որ նայում ես սուպերմարկետ է եւ բոլորը սիրում են սուպերմարկետ։ Համենայն դեպս Երևանում տենց է եւ այդ սուպերմարկետի նկատմամբ ռեզիստանս, ասենք մենակ մեր միջավայրում կարա լինի, ոչ թե մենակ մեր միջավայրում կարա լինի, այլ մեր մոտ եմ տեսնում, որը շատ ցավոտ է իմ ավելացնեմ։ Իսկ սկզբանե ամենասկզբից ես ու Տիգրանը մտածում էինք, որ պետք է նպակի ցակել սուպերմարկետ հենց հատուկ սուպերմարկետի էսթետիկա լինի, sense բաներ լինեն, տենց ինչ որ առաջի մտքերից որ մտածում ենք ոնց կազմակերպել, տենց միտք է եկել այդ կոնտեքստում հենց։ Բայց ոչ եմ իհարկե։ Աչե որպես ժեստ եւ փոխելու սուպերմարկետի կոնտեքստը, որտեվ շատ ակտուալ է դա ընդհանրապես արվեստի կոնտեքստում հիմա, որ ընդհանրապես քննադատական հարց չկա, եւ փորձում են արվեստը սարքեն ակահակական եւ ապոլիտիկ եւ մենակ մարքեթինգ բնորոշ եւ մարքեթինգ կցված, որը հա Չէ, ինստիտուտների միջոցով եւ դրա մեջ մի հատ հուզիչ էլեմենտ կա, այդ հուզիչ էլեմենտն էլ հենց դեպրեսիա առաջացնում։ Հենց նույն իմ մոտ ուղղակի շատ ցավոտ է, որ ամեն ինչ մարքեթի շուրջ է, որտեվ արվեստը երևույթին երբեք տենց չի եղել։ Արվեստը միշտ հաճույքի եւ դիմադրելու հետ է կապված եղել։ Պատմականորեն, թե մինչ օրս։ Եվ այդ կոնտեքստում sense ցուցահանդես անելը, հա affect-ը, ամեն դեպքում դա այդ affect-ն է, որ փոխի ինչ-որ մի բան, բարդ է ասել այն affect-ը հասարակությանը ինչ տվել է ցուցահանդեսը, բայց այն ինչ ես կուզենայի լիներ, դա հենց դրա հետ է կապված, որ մի փոքր բան լինի, այսինքն ալտերնատիվ պատկերացումը ակտիվանա, որը վերջին ժամանակներս ինձ թվում է չկա ընդհանրապես, ոչ թե բացակայության իմաստով, այլ պակասության, որը պետքա վերարտադրել։ Ես ուզում եի բան ավելացնել, մոռացա, որ ցուցահանդեսը ինտերնացիոնալ ցուցահանդես էր, այսինքն ֆեստիվալ ինքը ինտերնացիոնալ էր ու հենց իդեաներով ինտերնացիոնալ էր ու այդ շատ լավ ուղղակի ուզում եի ավելացնել այդ ալտերնատիվի ու ինտերնացիոնալի հետ կապը, էլի պետք է ուզում ավելացնել, որ մոռացել եք։ Հա, նաև կան struggle-ներ, տարբեր երկրներից struggle-ների էլեմենտներ կար, ներկա։ То есть Կորեայից մեր ընկերները, Նյու Յորքից, Ամազոնիայի պայքարների հետ կապված, Իտալիայից ու տենց տարբեր խմբերի ակտիվ գործունեություններ էին ներգրավված նաև, էլի։ Օրինակ այդ ընկերները, որ գալու են Իտալիայից, կոնկրետ իրանց գործը եւս մի ուրիշ կարելի ասել ցուցահանդես էր, որը տեղի էր ունենում Իտալիայում։ Ոսած transition-ի մեջ էինք մենք ես մեր տարածքով իրանց տարածքի հետ, sense մի հատ զգացողություն կա։ Ու նաև վաղը այսքան գալիս են իսկապես ընդեղի մարդիկ, ու այդ փորձառությունը կիսվելու հարց կա նաև, ինչ հարցերի շուրջ են իրանք, ինչ հարցերի շուրջ ենք մենք։ Նաև Բենի ֆիլմը կա, որին ուզում եմ նշեմ անունը Բեն Մորիայի, որովհետև ցավոք ինքը մահացավ 2 օր առաջ 86 տարեկանում ու շատ ազդեցիկ էլի մարդ, անարխիստ, ռադիկալ անարխիստ Նյու Յորքի, շատ կարևոր Black Flag շրջանակներում որ արել են Up Against the Wall Motherfuckers-ը իրանք են եղել, որ շատ ակտիվ բաներ են արել, մինչև դա ասենք անգամ վերցրել են 2 ամսով բանը ժամանակին Պենտագոնը շատ ռադիկալ հետաքրքիր տպեր եւ համելվենի հիշատակերի ուզում եի ասել որ տենց շատ կարեւոր համ ընկեր համ բան comrade ընկեր եւ բան էլի համախոհ ունենք որին կորցրել ենք ու շատ հավես է որ ինքը մասնակցում էր այս ցուցահանդեսին էլ ոչ մահանալուց հետո իսկ իրոք մասնակցում էր ռեալ գիտեր եւ ոչ sense սուպեր տիպեր արժի վրա ժամանակ ծախսել Ենթադրում եմ ինչ-որ բան կանենք ցուցահանդեսի շրջանակներում, ինչ-որ իր բաներից։ Չնայած sense տնենց կա,
վիդեոն կա, թե ոնց է Նյու Յորքի հետ աղբի սթրայքի հետ կապված, այդ ֆիլմ կա նկարած, թե ոնց է ինչ որ աղբակ հանուցած սթրայքա, սա քաղաքը աղբան ու ոնց են հավաքել այդ աղբերը, տարել ու լցրել, նա շատ կարևոր իրանց, չեմ հիշում որ շենքներ անկեղծ ասած, բայց այդ շենքի դիմաց են լցրել որպես акция. Նաև ու հա, մեր հետ էին նաև այդ New York Book Fair, Anarchist Book Fair-ը եւ այլն։ Իրանց ակցիաներից մի հատված, որը սենց տարբեր թեզին ինձ թվում է ստացվել է մեր մոտ ինչ որ առումով։ Որովհետեւ նաև ստեղծվել է այդ միջավայրը, որտեղ մի ցուցահանդեսի դաժե եթե ինքը նփակի շրջանակներում չի ու ներսը ու ընդեղել է իհարկե, բայց նաև ընդեղից անկախ իմ տանը, Հարութի տանը, չգիտեմ, ձեր մոտ ոդքասթում ինչ որ sense theory ֆրագմենտներ են հայտնվում իսկականից։ Այդ առումով, հա, temporary փոքրիկ բաներ են տեղ ունենում, բայց որոնք շատ կարևոր են։ Կարող ենք մի քիչ խոսալ այդ կապերի մասին, որովհետև ինչ որ խումբ արդեն կար, այդ խումբը որ որոշել է կազմակերպի այս փառատոնը, բայց նաև ավելացել են ուրիշ մարդիկ են եկել, այդ դուք ձեր կոնցեպտը գրել եք, տարածել եք, ու ինչ որ մարդիկ են եկել, Մագի դու ես եկել, չէ, այդ ընթացքում, կարող եք մի քիչ ինչպիսի կապեր են ստեղծվել ու ինչքանով են temporary այդ կապերը, որովհետև ինձ թվում է, որ կա այդ temporary-ն, բայց նաև ինչ որ շարունակվող բաներ էլ կան, որ մյուս հաջորդ անգամ, որ ինչ որ բան պետք է կազմակերպվի, կամ էլ ուրիշ բաներ, որ պետք է լինեն, տեղի ունենալիքներ, պետք է ուրիշ մարդիկ էլ լինեն, տարբեր մարդիկ, որովհետև այդ temporary-ն ինչ որ վիճակը փոխել է մի քիչ, եթե այդ կապերի շուրջ կարող ենք խոսել։ Մեկի կարող է դու ուզենաս խոսել, որտեվ նաև խումբ ասվածը մեր դեպքում նես չի, որ ինքը ձևավորված խումբ է, օրինակ, բայց տենց փորձեր եղել են ժամանակին եւ այլն, բայց հա, նես չի, մենք ենք, ես եմ, Տիգրանն է, Հարութն է, Նարեկն է, ինչ որ խումբ կա, որ ձևավորել է, բայց ինքը խումբ է, էլի, չգիտեմ, խումբա թե խումբ չի, Նարեկ, դու ասա։ Մեկին, այնսում է, հարցը ամեն դեպքում ուղղված էր ավելի դեպի մեկին, չէ։ Դուք կասեք, ես հետո վերջում կավելացնեմ։ Ճիշտ եմ հասկանում։ Ես ասեմ դու քորոջում դա։ Կներես։ Չեմ կարծում, որ ամեն դեպքում դա հեշտ է խումբ անվանել, բայց դա ամեն դեպքում կոմրադներ ենք եւ միասին գաղափարակից ենք եւ այդ կոնտեքստում որ ինչ որ մի բան անում ենք, իրար պատժ կանելով, իրար հետ համախոհ լինելով, միջավայր ստեղծելով, տենց ենք անում։ Եվ ինչ վերաբերում է այդ Թամարի ասած այդ temporary-ին, ես ուսում եմ, որ այդ կապերը, որոնք ստեղծվել են այս process-ի ընթացքում, temporary չեն, որովհետև դա շատ կարևոր է ռեպրոդուկցիայի կոնտեքստում եւ ավելի շատ կոմրադներ ունենալու։ Եվ ինձ թվում է դա հետաքրքիր է։ Նարեկ ինչ էր ուզում ասել։ Ռեպրոդուկցիան վտանգավոր բառ է։ Վարկ բառը, բայց չեմ կարծում, որ տվյալ կոնտեքստում ինձ թվում է շատ հասկանալի է, որ օգտագործում եմ ռեպրոդուկցիա ալտերնատիվ մտքի։ Հա, ուզում եմ նշել ուղղակի, որ այդ ուրիշ կոնտեքստի ռեպրոդուկցիայի մասին է խոսքը։ Production-ի չէ։ Reproduction-ի։ Նարեկներ ինչ որ բան ուզում ասել։ Հա, ճիշտ ասած, նույն բանն է եւ ասելու, ուղղակի ուզում եմ այդ ասելու, որ մի քիչ ավելի լուրջ բաների հետ պետք է արդեն աշխատենք այդ առումով, եթե խումբ բան պետք անենք, մի քիչ ուրիշ կոմպոնենտներ են այստեղ անհրաժեշտ, որ կանենք դրան խումբ ասենք, բայց էդիտիաների ու պատկերացումների առումով իրար հետ ենք աշխատում, էլի։ Ոնց չունենք, էլի սենց որ ասենք, ես ինչ խումբն ենք։ Ես ավելացնեմ, երևի ինչ-որ բան իմ կողմից, ես քանի որ բավական ուշ եմ ավելացել, միացել ցուցահանդեսին, այն պահից, երբ որ արդեն հայտարարվեց այդ բաց կանչը, եթե չգիտեմ կարելի է բաց կանչ ասել, вот, ու ես չգիտեմ ինչքանով կարելի է համարել խումբ այն առումով, որ չգիտեմ, երբ որ ասում եք խումբ, իմ պատկերացմամբ այդ ինչ-որ մարդիկ են, որոնք ինչ-որ փակ կոմունա են, որոնք աշխատում են հիմնականում իրար հետ, երբ որ ես եկա միացա,
Իմ մոտ ավելի շուտ տպավորություն է, որ մարդիկ են, որոնք կիսում են ինչ-որ աշխարհը հայացքներ, որոնք իրար հետ աշխատում են, որովհետև իրանք ունեն ինչ-որ պրինցիպներ, որոնք իրանք կիսում են, ու ես բավական гармонично տեղավորվեցի այդ կոնտեքստի մեջ, ես ոնց եմ ես զգում։ Ու ես ինձ ամենադեպս չեմ զգում ինչ-որ outsider, որը պրոստը կպել է ինչ-որ խմբին ու տենց ինչ-որ առանձին գործ անում ու առանձին խումբ կա, որը գործ է անում։ Ու ինձ թվում է այդ առումով միջավայրը, որը ստեղծվել է, ինքը շատ կոմֆորտ է, ինչը շատ կարևոր է արվեստի մեջ առհասարակ, որտեղ դու աշխատելուց պետք է կոմֆորտ զգաս քեզ, պետք է կոմֆորտ զգաս մարդկանց հետ, ում հետ դու աշխատում ես, որտեղ ոչ մի գործ մանավանդ ցուցահանդեսի շրջանակներում առանձին գործ չի։ Ինքը ցուցահանդեսի մի մասն է, ու ինձ թվում է այդ զգացվում է ցուցահանդեսից առհասարակ, որտեղ ինքը բավական հարմոնիկ է իր հետ աշխատում։ Թե թեմաների առումով, թե գործերի առումով, ու ոնց որ Գրիգորը նշեց, երբ որ եթե ինչ-որ մեկի մտքերը կամ իդեաները չէին տեղավորվում, ոնց որ ոչ թե այդ մարդը մերժվում էր ինչ-որ մեկի կողմից, այլ ինքը պրոստը զգում էր, որ ինքը նույն երևի չի մասնակցելու, ու տենց ինչ-որ պրոստ չգիտեմ, ինչ-որ կոնֆլիկտի արդյունքում չի, ոչ չէ մասնակցում։ Ну, ոնց ես եմ այդ տեսնում համենայնդեպս, ու ինձ թվում է, որ как раз բավական պարադոքսալ է, որ այս TAZ-ի արդյունքում կձևավորվեն ինչ-որ temporary կապեր, ինչը հենց նրա արդյունքում, ոչ temporary, permanent կապեր կձևավորվեն, ինչը կլինի հենց նրա արդյունքը, որ ցուցահանդեսը temporary է, որովհետև եթե ինքը լիներ permanent, շատ հնարավոր է, որ տենց չստացվի։ Պրոցեսի հարցը դեռ ընթացքում է, հիմա դեռ ընթացքում է։ Որտեվ ինչքան process-ը կարճ է լինում, ինձ թվում է, այդքան դու հասկանում ես, որ դու ունես ինչ-որ ստեղ ժամանակ ինչ-որ բան անելու։ Ու ինձ օրինակ այդ է ստիպում հիմնականում աշխատել, որովհետև երբ որ ես մենակ եմ, երբ որ ես չգիտեմ, ունեմ ինչ-որ պոտենցիալ միտք, ես իրան ամենայն հավանականությամբ չեմ անի, որտեվ ես չգիտեմ, ես ինչի համար եմ իրան անում, որտեվ ես չունեմ deadline, որտեվ ինքը միտքա դե կանեմ։ Իսկ երբ որ կա ինչ-որ խումբ մարդկանց, ում հետ այդ մտքերը անընդհատ քննարկվում են, երբ որ ինչ-որ feedback կա քո մտքերի, իրանց մտքերի ինչ-որ փոխանակում կա ինչ-որ տարածք, որտեղ դու կարես գնաս, ինչ-որ մեկի հետ դա քննարկես, այդ միանշանակ շատ ավելի պրոդուկտիվ է դարձնում աշխատանքը ու արվեստը առհասարակ։ Հետո ասես մի հատ տեքստ կա, որ մենք ասում ենք, որ ցուցահանդեսը ոչ թե սկսում ու վերջանում է բացման Իշտ տենց զգացողություն կա, որ exposition-ի ժամանակ հեսա ցուցահանդեսը կբացենք ու վերջ։ Այդ դեպքում հակառակն է, ցուցահանդեսը բացման պահից սկիզբը։ Դա է հետաքրքիր։ Ընթացքում ենք հիմա։ Բան։ Ու ցուցահանդես ենք անում։ Եվ այդ նաև հետաքրքիր էր քո գործի կոնտեքստում, որ քո գործը աշխատում էր ցուցահանդեսից առաջ եւ ցուցահանդեսից հետո։ Այդ շատ հետաքրքիր էլեմենտ ուներ, բայց ցուցահանդեսի process-ում տեղի անենում դա։ Մեկի գործի մասին է խոսքը։ Մեկի, կանադառնանք հիմա գործերի։ Առհասարակ, հետաքրքիր կլինի լսել ձեր գործերի մասին։ Միջև այդ մեկ էլ կուզեի ասեի, որ այն ժամանակ չասեցի այդ կազմակերպման հետ կապված, որ ասենք չենք մերժել եւ այդ չենք արել, որ այդքան խոսացինք, բայց այդ սովորական բան անելու պրինցիպով, այսինքն ցուցահանդես, որ անում ես, ասենք այնտեղ մի հատ պատ կա, որ այդ պատը շատ լավն է եւ ես ուզում եմ իմ գործը տեղ լինի, բայց դες չես կարա չէ ցուցահանդես անես, այսինքն ցուցահանդեսի կոնտեքստով ես նայում, ոնց պետքա կոնտեքստը ստեղծվի, թե գործերը ոնց պետքա լինեն էքսպոզիցիայի մեջ։ Չես կարա ամեն ինչ որոշես ու ասենք, չէ, ես ուզում եմ այս պատի վրա լինի, որտեղ մենակ ստեղ կարա իմ գործը լինի։ Չէ, մի քիչ դիստանս պետքա իմ գործից վերցնեմ եւ նայեմ, որ ցուցահանդեսը ոնց լինի։ Կարող է իմ գործը ընդհանրապես այդտեղ չի էլ հայտնվում ցուցահանդեսից ելնելով։ Եվ ինձ թվում է դա տպավորությունների հետ կապված երկու բան է, որ ասեմ, որ այդ թե ոնց պետքա լինի ցուցահանդեսը պատմական կոնտեքստով է հենց միշտ այդ ձևը իրականում եղել ցուցահանդեսները, որ խմբեր են կազմակերպել, իդեաների շուրջ եղել ու մասնակցել են իդեաներով այն մարդիկ, ովքեր որ սոլիդար են եղել այդ իդեաներին ու միշտ տենց է եղել ու չգիտեմ խի էս հիմա է որ մեկ է զարմանում ենք որ վայ իդեաների շուրջ մեկ է ցուցահանդես է տեղի ունենում բայց միշտ պատմական կոնտեքստով տենց է եղել ցուցահանդեսը ու այդ ցուցահանդեսը երբ որ պետքա արդեն մարդիկ գային որ մենք
խոսանք, քննարկենք, ու մեկ է բարձվում է, որ բոլորը տեղյակ չեն, որ այդպես ցուցահանդեսները լինում։ Մեկը իրանց համար զարմանալի է, որ այդպես ցուցահանդեսներ են, որ իդեաների շուրջ է ցուցահանդեսներ լինում։ Այդպես հարցեր կան։ Այդ ինչ որ բան, ես իմ տպավորությունների հետ կապված բան, ես ուզում եի կիսվեի։ Ուզում ասեմ, այդ որ պատմությունը ջնջում են, այդտեղ էլ է ջնջված էլի այդ պատմությունը։ Այդ արվեստի բան ոլորտում էլ ասենց եթե այդպես կարելի ասել, այդտեղ էլ է այդ ջնջված։ Որովհետև թեմատիկ են անում ցուցահանդեսները, ոչ թե գաղափարային, այլ թեմատիկ։ Եվ այդ թեմատիկության մեջ այդ վտանգը կա, որ ինքը ամեն ինչ լղոզում է եւ ջնջում է այն ինչ կա։ Եվ նույնիսկ արվեստագետը տեղ չի երևում։ Ուղղակի թեման է մենակ հայտնի, որ չես հասկանա ինչի է այդ թեման կարևոր նույնիսկ այդ պահին։ Ուղղակի հասա։ Չէ, ավարտեցի։ Ուզում եի как раз ասեի քո ասացի վերաբերել ավելացնի, որ ինձ թվում է ցուցահանդեսի շրջանակներում նաև մի հատ շատ կարևոր բան էլ կա, այդ հենց հեղինակի ֆակտորն է, որովհետև սովորաբար շատ ցուցահանդեսներում երբ որ դու գալիս ես, այնտեղ կան ինչ-որ գործեր, որը պարզ չի ով արել, ինչի համար արել, ինչ-որ բացատրություններ կան, չկան, ոնց որ ինքը շատ абստրակտ է։ Իսկ այս ցուցահանդեսի ինչով է ու առանձնանում, երևի, նրանով որ ինքը չի սահմանափակում իր բացման օրով, այսինքն, շատ մեծ հավանականություն կա, եթե դու գաս նպակ, դու կտեսնես կամ հեղինակներին, կամ կուրատորներին, որովհետև երկու ամսով է դառնում է ոչ թե ցուցահանդես, որը ոչ թե սրահ, որը տրամադրում է տարածք ցուցահանդեսի համար, այլ տարածք, որը տրամադրում է աշխատանքի համար։ То есть լիքը process-ներ, իրանք դուրս են գալիս արվեստանոցի ֆորմատից ու գալիս են նպակի տարածք, այսինքն սա ստրուկտուրան ցուցահանդեսի ինքը թափանցիկ է դառնում, դու կարես գաս ու տեսնես ոնց է աշխատում ցուցահանդեսը ներսից։ Ու այդ կարևոր է ինձ թվում է մարդկանց համար, ովքեր գալիս են նայելու, որովհետև իրանք չեն տեսնում գործ, իրանք տեսնում են process։ Նաև։ Ու ինձ թվում է այդ կարևոր է։ Եվ ես մտածում եմ, այդ ոչ միայն կարևոր է այս ցուցահանդեսի կոնտեքստում, որ արվեստագետն է կարևոր, այլ ընդհանրապես, երբ որ ասենք արվեստի գործից են խոսում, առանց արվեստագետի հնարավոր չի արվեստի գործի մասին խոսալ, այսինքն միշտ եթե արվեստագետը չի երևում, չեմ հասկանում, որտեղ է արվեստի գործը, արվեստը պայմանավորված է արվեստագետով, առանց արվեստագետի արվեստ չի լինի։ Հատկապես տենց բան չի, մի հատ մատերիա չի, որը կա, այ ես իրան ցույց եմ տալիս։ Չէ, արվեստագետն է ստեղծում։ Մինչև արվեստագետ արվեստ չի կարող լինի։ Մոդեռնիստական կոնտեքստում հիմիկվա, երբ որ բոլոր էսթետիկաները վրձված են իրանց կոնտեքստից հանված են։ Ասենք, նույն ձև ոնց որ կարող ես ասենք, մոդայի մեջ պանկը տեսնել։ Ապակայականացված աբսոլյուտно, մեկ էլ պանկ էսթետիկան հայտնվել է պիկ մոդայի շրջանակներում, չես հասկանա ոնց։ Երբ որ իրանք հակադիր, նույն բանը արվեստի մեջ է։ Հատկապես հիմա է արվեստագետը շատ կարևոր, որովհետև առանց արվեստագետի անհասկանալի է, իդեաները չկան, որտեղ էսթետիկան կարող է անverջ կրկնվել, ասենք, չգիտեմ, ամեն ինչ նորմալիզացված մի հատ sense հարց կա նորմալիզացիայի ընդհանրապես շատ բաների, պատերազմներից սկսված մինչև շատ տարօրինակ տարբեր բաների, որոնց մեջ նաև մտնում է արվեստը, այո, որտեղ հիմա ժամանակակից արվեստի էսթետիկայով զբաղված են բոլորը։ Սա անում են ժամանակակից արվեստ պայմանական, որ կարող ես գնալ, որից հետ անգանան կտեսնես նույն, տենց մինիմալ, ասենք, sense մա ձև կա արդեն, ասում բանանը ես որ կպցնեմ պատին, ասենք, եթե դաժե ձեն չհանեմ ու չգամ տարածք, 20 հոգի կհայտնվի, որ դա կսկսի կոչվել արվեստ, ինքն իրան, ինքը sense արդեն ստանդարտ է որոշակի ձևավորված։ Դրա համար, հա, շատ կարևոր է արվեստագետը իր մտքերով, իր կոնտեքստներով, պոզիցիաներով postmodernism-ի խնդիրն է, death of the ամենահայտնի, այո։ Հեղինակ չկա, մենակ կա հենց այդ արարքան, որ կարող ես ծախել ուղակի մարքեթի հետ կապված, բայց այդ մեր ժամանակին հիմա շատ ավելի վտանգավոր է AI-ի պատճառով, որովհետև ոչ թե մենակ այդ մարդը ով ստեղծագործություն է անում, հետո ինչ որ ջնջվում է ձևով, բայց հիմա հեղինակ էլ չկա, ասենք կարող է լինի արվեստ, կարող է լինի գործ առանց հեղինակի, ոչ թե որովհետև հեղինակի դերն է ջնջված, բայց ուղակի չկա։
Այդ շատ իմ համար այդ ահավոր Ահավոր վախենալու ուղղակի։ բանա ու այդ դնել այդ հեղինակը ու արվեստագետը նորից այդ process-ի մեջ ու որպես շատ կենտրոնական շատ կարևոր է AI-ի ժամանակի մեջ։ Հիմա համար էս ցուցահանդեսի կոնտեքստում մի հատ հատված ունենք, որ նոր սկզբից ասում էի, բայց էլի շատ կարևոր հատված է, որը ghostwriter-ներին է նվիրված։ Մի հատ զոնա կա առանձին, որը ghostwriting գոյություն ունի ընդհանրապես։ Չգիտեմ, կարող է ինչ-որ մարդիկ չգիտեն դրա մասին, բայց ինքը միշտ եղել է։ Ու մենք ունենք երաժիշտ ghost երաժիշտ ու ghost poet։ Դա մեր ընկերներն են, ովքեր ասենք պոեզիայով են զբաղված ու նաև կա հատուկ մանիֆեստ, որ եթե գնան ցուցահանդես կամ հետո ինչ որտեղ կարող է հայտնվի on-line, կտեսնեն մանիֆեստը, թե ոնց է քաղաքականացվել։ То есть շատ կարևոր գործ են արել ghostwriting-ը քաղաքականացնելու առումով։ Ու նաև AI-ը այս առումով ընդհանրապես սուպեր երևույթ է, որտեղ ghostwriting-ը ընդհանրապես կորում է աշխարհից։ Ghostwriter ընդհանրապես անհասկանալի է թե ում է պետք։ Ու sense մի հատ հատված նվիրված էր իրանց ու մեր ընկերոջը, որը ghostwriter-ը երաժիշտ ու ghost poet ու այդ մանիֆեստը իրանց թե ոնց է քաղաքական առումով AI դեմ sense մի մանիֆեստ կա։ Ուրիշ սուպեր գործ մի հատ։ Նաև event ունեցանք մի ամբողջ այդ ամենը չէ։ Ու Fisher-ը այդ կոնտեքստում էր հետաքրքիր։ Ավաղ ինքը էլի մահացավ միջև AI ստեղծումը, բայց այս ծվում է հիմա հաստատ մի հատ են ինքնասպան կլիներ, որտեղ AI-ը ուժը սա ուղղակի։ Հա։ Այսինքն նոր ամենաիզոլացիոն գործիքներից է։ Եվս Բայց ասեմ, որ այդ Պարսկաստանի Իրանի վիդեոները, որը AI-ով են ստեղծված, դեռ շատ հետաքրքիր են։ Թող AI-ով լինեն, դեռ շատ հետաքրքիր են։ Այդտեղ էլ ինչ որ քաղաքական հեղինակություն կա։ Ծառայում, այո։ Հա։ Անսպասելի ճիշտ է ծառայում, չես հասկանա ոնց, բայց այդպես բան, պարադոքսալ բաներ կան։ Շատ վտանգավոր էլեմենտ ունի միշտ AI-ը, բայց հա, բայց ամենավտանգավորն է նա, որ AI-ը ցեղասպանության համար է օգտագործվում, համատարած եւ այդ ամբողջ ինստիտուցիաները զենքի համար է ինքը ստեղծված։ Եվ այդ կոնտեքստում, ասենք, անձամբ իմ մոտ միշտ ռեզիստանս է եղել, բայց հա, ինչ որ բաներ կան, որ կարող է մեկ-մեկ որ օգտագործում են, այդքան քննադատելի չի, բայց միշտ կցված է military-ին։ So այդ կոնտեքստում վտանգ միշտ կա։ Մեկ էլ ինչ որ նոր մտքեր կան կներես, որ մեկ էլ ասում են, օ, դուք այդ նույն բանն եք արում ինչ որ այն ժամանակ, երբ որ անալոգ բաները փոխվում էին smart բաների, առաջադիմություն կար իբր թե իսկ դուք հիմա հետադեմ եք։ Հիմա AI-ը գլխներից նոր մոդեռնիստական իդեա է եկել, որ մեկի ասում են, հա, այդ ինչ հին բաներ ես ասում, իսկ այն ժամանակ ինչ էր, որ ավելի նոր բաներ գալի։ Նույն բանն էր, լելի պրոբլեմատիկ էր։ Այն ժամանակ էլ էր վատ էր, երբ որ երաժիշտը օրինակ CD-ը հանում, երաժշտություն ալբոմ է հանում, ու այդ ալբոմը իհարկե էլի վատ կոնտեքստի մեջ է այդ ամեն ինչը, բայց ուրիշ տարբերություն է, որ CD-ը դու վաճառում ես ու իրան առնում են ֆիզիկապես, ու այդ գումարից իհարկե ինչ որ տոկոս է քեզ գալի, որտեղ ընդ բաժանվում է պրոդյուսերների ու բաների մեջ, բայց ամեն դեպքում այդ physical CD-ին դու քոննա, ոնց բացատրեմ անկախ ամեն ինչից։ Մեկ էլ ինչ որ բայ, երբ որ Apple Music-ը հայտնվեց, ինքը sense զրոացնում է, то есть անդադ զրոացման process է գնում։ Մեկ էլ սաղ այդ CD-ները ոչնչացան, հայտնվեցին մի հատ տարածքում, որ այլևս ծառայություն է միանգամից բոլորը նույն տեղում լինելու։ Ու вообще ամեն ինչը նույն տեղում հավաքելու sense մի հատ տենդենս կա, որը անverջ վատ է ծառայում բոլոր արժեզրկումների համար ու զրոացումների համար ու sense ամեն ինչ խտանում է մի հատ կետի մեջ, որ sense անհավանական է արդեն էլի anti-life զգացողություն կա այդ առումով։ Եվ որ ամեն ինչ հայտարարություն է, պատերազմ ես նայում, հետո ինչ որ պորնո ես նայում, հետո ինչ որ բան ես նայում, մարդիկ են մեռնում, հետո sense մի հատ ոչ աննորմալ զգացողություն է։ Դա ոնց չլինի դեպրեսիա։ Իսկապես ռեպրեսիայի, ֆիզիկական ռեպրեսիայից վատ ավելի։ Սովորական բան է ցեղասպանության պատկերները, ասենք անընդհատ scroll անելով նայում ես։ Արդեն էմոցիան, որ դու էմոցիա ես նկատում մահվան նկատմամբ, ունենում մահվան նկատմամբ, զրկվել է, արժեզրկվել է, ասենք էլ չկա։
ասենք դա ցնցող մեթոդ է, որ օգտագործել են մեդիայի միջոցով, որպեսզի դա դառնա ուղղակի սովորական բան, նույնիսկ ասենք վերաբերմունք ջնջվել է։ Եվ դա այդ նույն դաժան բաներից է, չգիտեմ, ուզեմ ավելացնեմ նաև այդ ready-made-ի կոնտեքստում ցուցահանդեսին Ֆուլվիայի գործը, Կլերֆոնտեյնի, որ էլի մարդ չի, այլ ready-made-ա, որը բան է, այսինքն ինչ որ մարդիկ արել են այդ ready-made-ը, որի անունն է Կլերֆոնտեյն, Ֆուլվիան եւ իր ընկերը Իրանք ներկայանում են որպես իր ասիստենտներ։ Այո, իր ասիստենտներ։ Եվ այդ շատ հետաքրքիր է իր գործը տվյալ պարագայում, որ ինքը օգտագործել է այդ ակտիվիստական ժեստը, որ գնում են եւ նկարների վրա բան են անում, սուպ են լցնում, որպեսզի էկոլոգիական հարցեր բարձրացնեն, բայց ինքը նույն էսթետիկան օգտագործել է, որտեղ խոսում ենք էսթետիկայից, որպեսզի ցույց տա, որ այդ ակտիվիստները, ովքեր այդ հարցերը բարձրացնում են, չեն բարձրացնում ցեղասպանության հարցերը, էկոնոմիկ հարցերը, այլ շատ թեմատիկ կոնկրետ քննադատություն է այդ green ակտիվիզմի, որը legal production-ը անվերջ ինժեներական Եվ ինձ թվում է նաև այդ էսթետիկան օգտագործելու կոնտեքստում, որպեսզի ինչ որ բան attractive դարձնել եւ բարձրացնել դրա մասին, այդ ուզում էի առանձնացնել նաև Ֆուլվիայի գործը։ Ահա, սա որ այդ արվեստի գործերը փչացնելու ժեստը վանդալիստական օգտագործել այն կոնտեքստում, որպեսզի բարձրացնի ցեղասպանության նկատմամբ վերաբերմունքի կարևորությունը եւ ոչ միայն ցեղասպանության, այլ քաղաքական հարցերի եւ ինձ դա հետաքրքիր էր թվում։ Լսողներ, որ YouTube չեն մտել ու մեզ լսում են podcast-ի միջոցով, մենք հիմա ցույց ենք տալիս այդ նկարները, որ Նարեկը խոսում են դրանց մասին, ինչ որ նկարներ են, oil painting են, չէ, ինձ թվում է։ Հա, classic Van Gogh, բացած։ Ready-made նկարներ են, այսինքն իրանք բոլորը գոյություն ունեն։ Ոչ թե այն կոնտեքստում, որ ինքն է նկարել, այլ տենց նկարներ կան եւ ինքը ձևափոխել է։ Չի ձևափոխել, ժեստ արել։ Լսողներին, որ ցուցահանդեսը դեռ շարունակվում է մինչև մայիսի վերջ, եթե Երևանում եք, Հայաստանում եք, հնարավորություն ունեք գնալու, կարող եք գնալ, նպատակում է եւ տեսնել ինքներդ։ Եկեք նայեք ու դուք նույնը արեք։ Այսինքն ոգևորվեք, որ դուք անեք։ Ես ուզում եմ քիչ կարանք շարունակենք այդ առաջադիմության հետ կապված խոսակցությունները, որ կապված այդ տեխնոլոգիական հարցերի ու ինչ որ տեխնիկայի զարգացման հետ հիմնական կապված ու вообще մեկ է արվեստի մեջ որ առաջադեմ գործ որն է կամ այդ ինչ բանը միշտ կապված է որ նոր բաներ պետք է օգտագործես կամ միշտ այդ բաները կա նույնը որ Նարեկն է շեշտեց այդ միշտ կա այդ տենդենսը որ պետք է զգուշ լինենք եթե ինչ որ հայտնագործություն է լինում որտեղ եթե մի անգամից մտնում եմ պատերազմի դաշտ ու միշտ կապված չէ այդ առաջադիմությունը պատկերացումների բաների հետ իդեաների հետ вообще կապ չունի այն իմաստով որ չգիտեմ, օրինակ արվեստի մեջ շատ են, որ շատ ժամանակից տեխնոլոգիաներ են օգտագործում, բայց պատկերացումների առումով ամենահետադիմական գործեր են։ Բայց ասեմ, որ առաջադիմության հետ կապված ես երբեք չեմ մտածում, որ տեխնոլոգիան է առաջադիմականը։ Առաջադիմությունը դա միշտ ռեզիստանսն է եղել աշխատավորի համար ոչ թե որպես տեխնիկա եւ որպես ինովացիա, այդ ինովացիան, որ հիմա shift-ը եղել եւ առաջադիմության տակ է քողարկված, ես չեմ կարծում, որ դա առաջադիմություն է։ Հենց դա հակառակը, դա ռեգրեսիա է, այսինքն եթե ինչ-որ մի բանը military-ի համար է, դա շատ ռեգրեսիվ է, ոչ թե պրոգրեսիվ է։ Ու նաև ասեմ ռեգրեսիվ է, որովհետև այդ տեխնոլոգին միշտ ստեղծվում է աշխատողի դեմ։ Բոլոր տեխնոլոգիներ միշտ աշխատողների դեմ են ստեղծվել, ասենք այդ industrial revolution-ը որ եղավ 1700-ականներին, այդ եղավ, որովհետև ուզում էին ավելի, ասենք, ավելի աշխատացնեին, աշխատավորներին ու այդ
այդ յուրաքանչյուր նոր ասենց progressive բան որ եղավ industrial revolution մինչև AI-ը եղելա որ ավելի քիչ փողով աշխատացնեն ու ավելի մեծ ասենց product լինի որ աշխատավարձը ամենացածրը պահեն միշտ այդ ա եղել բայց այդ նույն process-ի մեջ միշտ եղել է դիմադրություն որտեղ աշխատավորը այդ progress-ների դեմ ինքը դեր պնդելա որ մեզ պետք է վճարեք մեզ պետք է ասենք ինչ որ բաներ լինի մենք պետք է ասենք կարողանանք ուտելիք առնենք մեր աշխատավարձով, կարողանանք ինչ-որ տան վարձ տանք, այդ ամեն ինչը այդ կոչվում է great compromise։ Technology-ն եւ աշխատողը միշտ ասենց dialectic-ի մեջ են եղել պատմության մեջ, ու AI-ի հետ 100% հետ պետք է լինի, որովհետեւ մենք հիմա նայում ենք մի հատ ապագայի, որ այդ աշխատավորը ինչ է անելու Երբ որ աշխատանքը էլ պետք չի, այդ շատ վախենալու բան է։ Իհարկե նոր աշխատանքներ են հորինվելու։ Նաև նոր սպառողներ են պետք, որովհետև այն ինչ որ AI-ը ստեղծում է առանց սպառողի անհասկանալի է ում համար։ Մի անսպառող է պետք։ Ու հիմա այդ ամենավախենալուն է նա, որ էլ աշխատացնելու ու արդադրելու խնդիրը չի AI-ը, սպանելու միջոցով է ինքը ստանում profit, հա, այդ AI-ի համար ինքը այնքան սպանի, այնքան profit է գալիս այդ AI-ի տիրոջը, ու էլ մարդը աշխատավոր չի, ինքը իրա սպանելն է արդադրանք, այդ շատ ահավոր մի հատ ապագա է մեր դիմաց, որ էլ ապագա չի, մենք հիմա այդ տեսնում ենք շատ տեղերում, Լիբանանում, տեսնում ենք Գազայում, տեսնում ենք Իրանում։ Այո։ Եվ ոչ միայն հենց այդ բառացի, որ սպանում են AI-ի միջոցով, այլ նաև այդ AI-ը սնելու համար այդ մարդիկ որ իրանց ձեռքերով ուղղակի փորում են եւ հանում են այդ նյութը հողի մեջից, որպեսզի այդ data center-երը աշխատեն։ Եվ իմ համար ասենք վերջերը որ իմացա որ նաև մի հատ data center Հայաստանում են սարքելու, հսկայական, դա ուղղակի ցնցող է, ոնց կարելի է դա թույլ տալ։ Եվ անկես նույնիսկ մտածում եմ որ դա շատ հուզիչ է որ ինչ որ մարդիկ չկան որ դրա դեմ պայքարում են որտեվ Երևանում գրեթե բոլորը ուզում են որ այդ data center-ը գա հայտնվի Երևանում թե ինչ լավ է որ AI-ը կհայտնվի Երևանում բայց դա սարսափելի որովհետեւ մարդկանց թվում է թե դա ինչպեսի առաջադեմ Հայաստան բայց հակառակը դա որովհետեւ բոլոր ուրիշ երկրներում դա հնարավոր չի անել որտեվ կան որոշակի նորմեր բայց Հայաստանում դա որպես առաջադիմություն հայտնվում է եւ դա սարսափելի է ուղղակի Նաև թե ոնց է խորանում իզոլացիոն կոնտեքստը, то есть շատ ավելի իզոլացված են մարդիկ։ Ես ինձ վրա նկատեցի, որ ընկերս ինձնից զանգեց ու չզանգեց, գրեց, ասեց, չէ ռեցեպտ էր հարցնում ինչ որ ուտելիքի, ասի դե լավ, ոնց որ այդքան ձև կա իմանալու մենակով, հետո մտածում եմ, ինչ էշություն էլի, վերջապես ինչ որ մարդ ասենք, անձամբ ուզում է որ ես զանգեմ իր այդ խոսամ, ես հակառակը բրցում եմ հետ, որ ինքը այդ ամեն ինչը անի AI մեթոդով կամ թեկուզ Google search-ը գնացած արդեն, էական չի։ Ամեն դեպքում շատ ավելի կարևոր ցեցի նկատել որ ասա, շատ կարևոր է, երբ որ մարդը զանգում է որ ռեցեպտ հարցնի ուտելիքի, վերցնել, խոսալ, ինչ որ ձև, տենց կապի մեջ լինել, իսկականից հանդիպելը նաև ինչքան կարևոր է։ Вообще պետք է ֆիզիկապես սկսել հանդիպել, որտեղ շատ ավելի վախենալու իզոլացիոն, դեպրեսիայի մեջ կարող է հայտնվենք շուտով։ Արիդ այսքան արդեն ենք, որ ավելի է խորանում AI-ով, ավելի է հեշտացնում, բոլոր այսքան չգիտեմ, համոզված են որ մարդիկ կան արդեն, որ կարող է չունենա կարիք ինգերոջը զանգելու։ Ես ասենք տենց չեմ մտածում որ կարաս կարիք չունենաս, բայց գիտես այս վերջերը մտածում էի որ մեր սերունդը ընդհանրապես ասենք լրիվ ուրիշ է օրինակ մեր ծնողների սերունդից, որովհետև իրանք չեն գնացել 16 տարեկանից աշխատելու, իսկ մեր սերունդը բոլորը աշխատում են, բոլորը անհատ են, բոլորը անկախ են եւ մի հատ ուրիշ մենակության բան կա, որը շատ երիտասարդ ժամանակվանից ունեն գրեթե բոլորը, որ դրա պատճառով ասենք քեզ զանգելու կարիքը չի լինում, որտեվ վերաբերմունքը չի եղել ուղղակի մարդկային հարաբերության նկատմամբ եւ դրանից ելնելով ավելի է իզոլացվում
եւ ավելի մեծ մենակություն առաջանում։ Ինքնուրույնը երբեք չի նշանակել մենակ։ Ինձ թվում է այդ ինքնուրույնությունը ու մենակությունը շատակի տարբեր բան են, մենակությունը գալիս է ոչ թե ինդիվիդուալ լինելուց, այլ ավելի շուտ գալիս է ավելի ինտերնետի զարգացման ու սոցիալական կայքերի զարգացման արդյունքում, որովհետև ժամանակին ոնց չկար այդ հնարավորությունը, որ մարդիկ եթե ինչ-որ բան դրանց պետք էր, պրոստը ստիպված էին զանգեին կամ գնային ինչ-որ մեկի մոտ, կապ չունի դրանք ուզում էին թե չէ, որովհետև այդ միակ ձևն էր։ Իսկ հիմա քանի որ հնարավորությունները շատացել է, դա ոնց որ շատացնը հնարավորություն է քեզ տալիս չշփվելու, եթե դու դա չես ուզում, ինչը մանավանդ COVID-ից հետո դառնում է շատ ավելի մեծ խնդիր։ Սենց անverջ խնդիրներ կան, մեկը մյուսին լրացնող, ցուցահանդեսի կոնտեքստում եւ ցուցահանդեսը առանձին չի կյանքից այդ առումով, ու երբեք արվեստը առանձին չի եղել կյանքից։ Ինձ չի որ վաղը գնում եմ ցուցահանդես անեմ, հետո գալիս եմ տուն, ուստեղ ես արվեստագետ չեմ կամ այդ նույն հարցերը չեն։ Լրիվ նույն հարցերն է, էլեմենտար կյանքի հարցեր են ուղղակի։ Այդ մենք առաջ որ խոսում էինք ձայնագրելուց առաջ այդ TAZ ու Wild Children գաղափարի մեջ նաև կար այդ կյանքի գաղափարը, չէ, որ կյանքը ինչ որ անընդհատ շարունակվում է ու անընդհատ ինքը կա ու գնում է ու ինքը ինչ որ չափով temporary autonomous zone արդեն կյանքը, որովհետև ինքը երբեք նույնը չի մնում։ Այդտեղ հիմա մենք մեր զրույցի մեջ այսօր տեսանք, որ ձեր ցուցահանդեսը բերեց այդ ամեն կյանքի հետ կապված գաղափարները ու ամեն ինչի շուրջ կարողացանք խոսալ այս ցուցահանդեսի կազմակերպման հետ կոնտեքստին, գաղափարի կոնտեքստին ու նաև գործերի կոնտեքստին։ Չհասցրինք խոսանք գործերից, բայց խնդիր չի, ինձ թվում է ցուցահանդեսը դեռ կա ու ամեն դեպքում այս կոնտեքստի մեջ են բոլոր գործերը։ Կարող է ինչ-որ մեկը specific fragment-ի շուրջ, մեկը մի ուրիշ specific fragment-ի, բայց ոնց ասեմ, there is no single issue struggles։ Ծաղկված են իրար։ Այդտեղ գործը ավելի շուտ առանձին քննարկել իմաստել ինձ թվում է այդքան չկա, որովհետև գործերը առանձին չեն, դրանք սա ցուցահանդեսի կոնտեքստի մեջ է պետք ընկալել ու կարող է ինչ-որտեղ դաշը սխալ լինի, եթե առանձին գործերի քննարկում լինի, որովհետև իրանց ընդհանուր է պետք նայել իրար հետ, ինձ թվում է։ Շնորհակալ ենք շատ բոլորին, Նարեկը էլ կապի խնդիր ունի երևի։ Շատ ուրախ ենք, որ կարողացանք ձեր հետ զրուցել։ Ու մեզ նմանապես նույնպես շնորհակալություն, որ կանչեցիք։ Արիթի համար, այո։ Ու հիշեցնեմ մեր լսողներին, որ կարող եք subscribe լինել, կարող եք like-եք, follow անեք, շփվեք, ու նաև եթե Երևանում եք, անպայման գնացեք Wild Children ցուցահանդեսը նայեք, շփվեք մարդկանց հետ խոսացեք, որը գտնվում է ՆՓԱԿ-ում, Երևանի կենտրոնում, ու մինչև երբ է լինում ցուցահանդեսը։ Անկեղծ ասած օրը չեմ հիշում, բայց մինչև այս ամսվա վերջ, ապրիլի 28, մայիսի վերջ լինելու է, 28 կարծեմ, հա։ Okay, մինչև մայիսի վերջ գնացեք ժողովուրդ։ Մերսի շատ։ Okay, ձեզ մերսի։ Մերսի։ Ապրեք։ Bye bye։ Bye bye։